Նշանակ ենք եթերը, բնականաբար ժամանակն է անդրադառնալ խոհանոցին, քանի որ այսօր մեզ մոտ լրատվական թողարկում բավական երկար էր, ես չգիտեմ արդյոք հնարավոր չէ խոհարարին խնդրել, որ քիչ-ինչ արագացնի պրոցեսը, համոզված եմ, որ հնարավոր չէ, որտեղ Արտուրը երբևից այդ հարցերում չի շտապում, այնուամենայնիվ բալի լուիս Արտուր, բալի լուիս, բարի առավոտ, ինչպես եք, լավ, հաղթած, այո, մենք այսօր հետաքրքիր բան ենք պատրաստելու, հավի թոքով, նռան հյութով հետաքրքիր ուտեստ ենք պատրաստելու, որը հավիթոքը մեզ տրամադրել Արաքս թռչնա ֆաբրիկան և արդեն, քանի որ մի փոքր մենք ուշացել ենք, ես արագ սկսեմ իմ գործողությունները, սկսենք սոխի կտրատն եղանակից և շատ չենք անելու զիթայուղ. Արտուր, մինչ դու սկսես, ես քեզ խանգարեմ, եթե աստղը գուշակը։ Դժվար թե ինձ խանգարես, որովհետև ես եմ քեզ հեսա խանգարելու, շատ ուժեղ արագ կփրկել։ Ոչինչ, կփորձեմ ավելի բարձր ես ընթերցել, որպեսզի հասանելի դառնա։ Կշերքներ։ Ձեզ զգում եք այնքան վստահ, որ հնարավոր է, ձեզ հարկավոր է պարզապես վերադառնալ իրականություն։ Ձեր մերձավորներից կամ ավագ գործընկերներից մեկը կկարողանա ամեն ինչ կարգավորել։ Կարիչներ, մի հրաժարվեք երազանքներից և շարունակեք ձեզ համար կարևոր նախաձեռնությունները։ Հնարավոր է արժե տրվել ինչ-որ մեկի ցանկության և թույլ տալ ձեզ օգնելու դրանից բավականություն ստանալով։ Աղեղնավորներ, ձեր գործերին սպասվում են հաջողություններ, կարող եք զարգանալ ձեզ համար նորոգությամբ կամ գտնել սեփական եկամունքները բարելավելու եղանակ։ Հիանալի ժամանակահատված է նոր վերսկսների համար։ Այդ աղջուրներ, օրը շատ հանգիստ եւ առանց աճապարելու կանցնի, այսինքն շտապելու։ Դուք լիովին կարող եք թույլ տալ կտրվել իրականությունից և ուզածի չափ ազատություն տալ երևակայությանը տրվելով երազանքներին։ Ջրհոսներ, այսօր ցանկանի է սերծ մնակ աշխուժ գործողություններից, զբաղվեք սովորական առօրյայով, ընթացիկ հանգիստ գործերով, հնարավոր է ստանաք ժառանգություն, սպասեք հովանավորին։ Ձկներ, դուք պետք է լինեք ավելի կազմակերպված, ինչը հնարավոր է, եթե ստացվի, հավաքեք բոլոր ընկերներին և միասին զբաղվեք մաքրությամբ կամ պարզապես սկսեք կարգի բերել ձեր համակարգիչը։ Ստիպված եմ ասել, որ աստղերը միայն հուշում են և չեն պարտադրում։ Ստացվում եք ինչ կիպ, բայց առաջ։ Ոնց ես։ Նայ, ինքս այսպես պետք է մի քիչ ինքը թեքություն լինի ներքև, առաջ հետ, մի քիչ թեքություն։ Այսօր սովորում ենք ինչպես պատտեցնել։ Ժոր, ստացվում է։ Ընդհանրապես գիտեք ինչով եք փորձում, եթե ուզում եք ինչ-որ փորձել, կարող եք աղով, սովորական աղով կամ բրինձով, ես օրինակ հիշում եմ, որ նոր սկսում էի, որ այսպես կարողանայ անել, ես կուխնյայում խոհանոցում մեր տան, սաղ հատակին աղու… Դրա համար խորդ է տրվում տակը ինչ-որ բան փրել և այնուհետև և իմ աշակերտներին, որ ես սովորացնում եմ, որ պետք է պատրաստեն, ես ասում եմ ինչպես պետք է անել, որ կարողանան տանը… Այսօր պատրաստում ես, սա ինչ է, թոք։ Այո, հավի թոք։ Արաքս թռչնա ֆաբրիկայի թոք։ Սա արտադրված է հավի թոք էր, նա բավականին ոնց որ թե… Չէ, շատ ինքը նուրբ էր, շատ հետաքրքիր։ Ձիթապտղի վրա լցրեցինք սոխը, հիմա սոխառած ենք անում, այստեղ կա նաև սխտոր, դու սխտորը դեռ չես լցրել, չէ՞։ Ոչ, սխտորը նայք։ Մենք լոլիկ ունենք այսպես, տոմատի հյութով լոլիկ, սա սումախ է։ Սումախ։ Այո, ինքը թթվա։ Բիբար կա։ Բիբար է, քաղցր հատիկավոր։ Նայք, մենք այստեղ ունենք լոլիկ տոմատի հյութով։ Այդ հոտ չունի ընդանապես, հա։ Փորձի ինքը, փորձի, թթվաշ ինքը, շատ հետաքրքիր։ Եվ մի քանի պատճառ սա։ Ու։ Ու։ Սումախ։ Սումախ։ Ես նա սումախի անունը դրել են հենց այդ ժամանակ, երբ որ փորձել են։ Ու, սումախ։ Սումախ։ Այդ ձայնը արձակած դարել է անունը։ Վրացերեն ասես, անգլերի թումաչի, սումախ, թումաչ։ Նայք, լոլիկը, տոմատի հյութը, ես սխտորը, հարում ենք։ Հիմա սխտորի բույրը տարածվելու է մեր տաղավարում և սպանելու է վատ մանրեներին և մենք կլինենք… Մի փոքր հանգստանա, ուսում ենք այստեղ արդեն ավելացնենք… Թոքը։ Թոքը։
Լավ, ինչ ավելացնես, ես անդրադառնամ մեր գործընկերներին, եւս մեկ անգամ խորհուրդ եմ տալիս բոլոր նրանց, ովքեր սիրում են համեղ եւ օգտակար ուրեմն սնունդ, անպայման օգտվեք Մարիանակաթի այս ուրեմն կոկտեյլից։ Իհարկե շատ-շատերը արդեն այս յոգուրտին անվանում են ճուտիկ, հա, չգիտես ինչի կնքել են, դե բնականաբար ճուտիկը կա այստեղ, դա է թե պատճառը եւ այն երկայն գովազդը, որ այս ընկերությունը ունի, բավական վարակիչ է, բայց կարծում եմ, եթե փորձեք մեկ անգամ, մշտապես կսիրարվեք արդեն առասարակական այս ընկերության արտադրանքի վրա, շատ նուրբ եւ շատ հետաքրքիր համ ունի, ու բնականաբար մեր Լիլիթը արդեն դարձել է նրանց հունական յոգուրտի սիրահարը, որը շատ արագ է վերջանում, չի հասցնում անընդհատ խանութերում այն որսալ, այնպես որ եթե դուք տեսաք, անմիջապես գնեք, շատ արագ է վերջանում։ Մենք արդեն թոքը տեղադրել ենք եւ տապակում ենք։ Ինչ է կատարվելու Արթուր Նոշիկի հետ։ Նոշիկ ուղղակիորեն դրել եմ, որ մսի հետ մենք համտես ենք, այսքան դա կարելի փոխարինել ինչ-որ լավաշով կամ լավաշով, ես ուղղակիորեն Նոշիկ եմ նախընտրել, որովհետեւ մենք մի քիչ ավելի սիրական ոճի մեջ է պատրաստվում, որովհետեւ գոյություն ունի սումաղ, նրան ուշարակ։ Գալի ես որ շաուրմայի ինչ-որ ֆորմատի սնունդ։ Եթե մենք փաթաթենք հացի մեջ, լոշիկի մեջ, դառնա շաուրմա, ամեն մի բան, որ դուք պատրաստում եք տապակված կամ տապակված եղանակով, փաթաթենք լոշիկի մեջ կամ հացի մեջ, դա նույն շաուրման է, բայց ավելի շատ կասենք մեր ավանդական, որ հին ժամանակներն ասում էին բրդուճ, պատար, ավելի համահունջ է դրան, քան ստե շաուրմային։ Իդեպ ասեմ, որ լոշիկները ես ինքս սիրում եմ տանը դնել կրակի վրա եւ այնուհետեւ պտտում եմ այն կողմ եւ ինքը տակ շատ համեղ է դառնում եւ այդպես հաճախ անում եմ։ Նայեք, այս լոշիկի առավելությունը ինչու՞ն է։ Ահա։ Այս լոշիկները ինքը նայում է սովորական լոշիկ, բայց դու կարողանում ես բացել եւ մեջն էլ կարող ես ինչ-որ բան։ Այո, պայուսակա լոշիկներ են։ Շատ հարմար են։ Լոշիկա պայուսակ։ Շատ հարմար են օգտագործման համար։ Նուրբ, ավելի բարակ։ Մենք սա կարող ենք։ Ենթադրում եմ, որ լոշիկները, այս լոշիկները ոչ հայկական, այսպես ծակում երևի։ Չէ, արտադրված է Հայաստանում։ Ну, բնականաբար, բայց ծակումով երևի։ Ծակումով, հա, ավելի շատ։ Ծակումով հայեր չեն։ Ոչ։ Մենք տապակելու ենք մոտ 5-10 րոպե, այնուհետ ավելացնելու ենք։ Դե եթե process-ը կա 5-10 րոպե, կարծում ժամանակն է ընթատվել, գովազ դիտել, հրավիրել հյուրերին տաղավար եւ հյուրերի հետ միասին արդեն զուգահեռ իրականացնել պանոցի ու այն ընթացքը։ Ավացեք գովազ։ Դե շարունակենք հաղորդումը, ճիշտ է, մեր խոհանոցում դեռևս ավարտական process-ները այսպես ակնհայտ չեն, դեռ անելիքներ շատ կան, այո, դեռ պատրաստվում են հրաշքներ գործում խոհանոցում, բայց մենք շարունակենք հաղորդում արդեն ուրեմն հարցազրույցի ձևաչափով, զուգահեռ ժամանակ առ ժամանակ կանրադառնանք նաև խոհանոցին, շարունակում ենք այն թեման, որ բավական արդյական ենք համարում արդեն շուրջ 1 տարի, խոսքը կինոյի մասին է եւ այսօր պատիվ ունենք այստեղ հյուրընկալելու Անահիտ Աբադին, ֆիլմի ռեժիսորին, ֆիլմի, որի մասին քիչ հետո խոսանք, եւ ֆիլմի գլխավոր դերակատար Նարինե Գրիգորյանին, դերասանուհին, բարի լույս ձեզ։ Բարի լույս։ Լավ։ Ես կուզենայի կցանկանայի ուշ հենց սկզբից, երևի թե ինչ հարցազրույցը սկսելը, մենք ունենք ֆիլմի անոնսը, հա, դիտենք այն, որսի հերոստատողները նույնպես պատկերացում կազմեն, թե որ ֆիլմի մասին ենք խոսելու այսօր, այնուտեվ շարունակենք մեր հարցազրույցը։ Ես հիշեցնեմ, որ մենք աշխատում ենք ուղի եթերում, եթե լինեն հարցեր, դրան կարող եք հղել մեր Facebook-յան կայքի միջոցով, համիցեք։ Դե ես համոզված եմ, կարծում հերոստատողները նույնպես համոզվեցին, բավական խոստումնալից է, ամեն դեպքում չեմ կարող չառանձնացնել մինչ այս պահը բնականաբար օպերատորի աշխատանքը, հիմա երևի թե խոսենք ֆիլմի մասին, նախ երևի անդրադառնանք ֆիլմի սցենարին, կարծում եմ ձեր կենսագրականից չսկսենք, որտեվ տեսել եմ բազմիցս հատկապես համացանցում տարբեր մամուլ լրատվական միջոցներ եւ մամուլ անդրադարձել էր, հատկապես այն հանգամանքին, որ
Վարաբաղի ծակում ունեք, չգիտես ինչի դա չոր լուրջ բան։ Այսպես առաջինը դա է ընգրառում, ինչև եմ, ամեն դեպքում կարծում եմ ֆիլմի, առասարակ ձեր մասնակցությունը ֆիլմ, դա որոց է կապ այդ երևույթի հետ չունի, ինչև է, ինչի մասին է ֆիլմը, ով է սցենարի հեղինակը, ո՞րն է մտահղացումը, ինչ նախագիծ է սա, հայ-իրանական, թե ամեն դեպքում հայկական նախագիծ է, քանի որ դուք ապրում եք Պարսկաստանում, դա է պատճառը, որ վերում են հայ-իրանական պրոյեկտը, կցանկանա այդպիսի մի քանի մանրամասնություններ մեջ բերեիք, որից հետո արդեն խոսենք դու ֆիլմի մասին։ Եվ ինչու Եվա, այդ հարցն է հավել եմ, դա արդեն տեխնիկական, ավարտենք տեխնիկական հարցը, խնդրեմ։ Սեցենար հեղինակոր, ես եմ Սեցենարը նախնական մտահղացումը առաջացել այն մոտ, երբ որ առաջանգամ 1999 թվին Արցախ եղամ, ու բախտի բերմամ թե պատահմամ, դե իմ կարծիքով թեման երբեք չի ասում, երբ կհուշեմ քեզի, առաջացավ մտահղացումը, ու հետո ամբողջ այս տարիներին աշխատեցի, որ նկարեմ։ Իսկ հայ-իրանականը պարզապես արհեստավար համագործակցություն է, կինոն հայկական ֆիլմ է, իր ամենչով պատմությամբ և կատարողականությամբ հայկական ֆիլմ է, և ստացվեց։ Իսկ ինչու Եվա, գլխավոր հերոսի անունն է Եվա, սակայն մնացածը ֆիլմը դիտեք, գուցե գտնեք ուրիշ։ Մեկ հարցնիկին այդ հիմքում ինչ-որ իրական պատմություն է կյանքից վերցված կամ դրվակներ, թե դա ձեր պատկերացումներն են կամ մտորումները։ Ոչ, ոչ մի իրական դրվագույություն չունի, դա ամբողջապես առաջացած, ստեղծած պատմություն։ Չբացելով փակագծերը և այսպես չբացահայտելով ֆիլմի վանդակությունը, այնուամենայնիվ, ինչի մասին է ֆիլմը, Արցախի կյանքի, մեկ անձնավորության, ինչ-որ դժբախտ, չգիտեմ, ճակատագրերի, ընդհանուրացնել կարելի է, մոտավորապես, հա՞։ Այդ բոլորը, այդ բոլորը, այդ բոլորը, այդ բոլորը, բայց պատերազմի հետքը մարդ արարածի ճակատագրի վրա, որը գալիս անցյալից ու պատերազմը իր արհավիրքը պահում չի թոնում, այլ տարածվում է մարդկության կյանքի ապագայի վրա, ու դրա հետքերը երկար ժամանակիվ, նույնիսկ տասամյակներ կրում է մարդը, եթե ուզենամ բացատրեմ, կասեմ դա, իսկ նաև հասարակական ու մարդկային թեմայ է, ունենալով հստակ կուլտուրա, ժողովուրդ, աշխարհագրություն, բայց իմ ցանկությունս համամարդկային թեման շոշափելու, բախտի բերմամ թե պատահմամ թե իղձերով ու ցանկություններովս Արցախ տարածաշրջան։ Լավ, հուշում են ուղի եթերը մեզ մոտ, պետք է այսպես դիտենք գովաստ, այնուհետև վերադառնանք, համեցեք։ Լավ, արվեստի խոհանոցից խոսում ենք, բայց եկեք անդրադառնանք մեր խոհանոցին մի պահ, Արթուր, խնդրեմ, ինչ է կատարում այս պահին։ Մեզ մոտ արդեն պատրաստ է, արդեն տոմատի, այսպես ասած, հյութը, որը տոմատի հյութեր եւ լոլիկ սխտորով մենք բլենդերով հարեցինք, հիմա արդեն ավելացրել ենք այս զանգվածին նռան օշարակը եւ լավ տապակել ենք, աղ պղպեղ, պղպեղը հատիկավոր մի փոքր խոշոր կարմիր պղպեղ ենք օգտագործել, և հիմա արդեն վերջում կավելացնենք կանաչի, և չենք մոռանում անպայման սումախը, սումախը շատ մեծ դեր է կատարում այս ուտեստի մեջ, և ահա, Արթուր, բավական է, բավական է, չմոռանաք նաև ցավակցել այն հեռուստատեղներին, ովքեր չեն հասցրել նախաճաշել, նեղություն, սա պարզապես խոհանոցային հատվածն է, բայց կարծում եմ երեկոյան հնարություն կունենաք ձեր հիմիկվա կանաչի և մի քիչ այսպես ապսեյով կողքերով, որ զգացմունքները ի կատարած էր խանություն։ Դե ինչ, սա Արթուրի մատուցմամբ անանուն, հա, որքանով այս պայն ասկաց անանուն, բայց… Ինքը հորդի հավիկը նրեք, թոք նռան հետով, այսպես է։
Լավ, շնորհակալություն Արթուր, փորձեք եւ դուք, եթե չեք հասել գրի Արնել Բաղադրատոմսը, դիտեք մեր YouTube-յան էջում, այնտեղ կարող եք եւս մեկ անգամ դիտել խոհանոցային հատվածը եւ արդեն գրի առնել այսօրվա Բաղադրատոմսը։ Շարունակենք հաղորդումը։ Ես տեսա, որ շատ հետաքրքիր դերասանական ուրեմն կազմ էր, հա, այդ կաստինգի մասին է խոսքը կանգնում, ով է իրականացրել, դուք եք զբաղվել, դուք եք ընտրել դերասաների նանձինս մեր դերասանուհուն, շատ սիրված մեր կողմից, թե ունեցել եք մասնագետ համապատասխան, որը խորհուրդ է տրվել, եւ միանգամից երկրորդ հարցը կան, որ քիչ ժամանակ ձեզ տամ, ընտրել եք դերը, որովհետեւ տեսել եք ձեզ այդ կերպարի մեջ, մտածել եք, որ կարողanak մարմնավորեք, թե պարզապես չեք կարողացել մերժել մեր արգարժան ռեժիսորին։ Ընդեմ։ Չէ, միանշանակ դերասաների ես եմ ընտրել։ Դրան հակված չեմ, որ մեկը ֆիլմիս եւ դերերի համար մարդ ընտրի։ Բոլորին ես եմ ընտրել, նույնիսկ իհարկե ասիստենտները սմարթի գտնելու համար համապատասխան պերսոնաժին հարմար տեխնատուներ առաջարկելուն օժանդակել եմ, բայց միանշանակ ընտրություն վերջինը կատարել եմ ես, իսկ նույնը փոխվում է։ Ես գիտեմ, որ ոչ բոլոր դերերին եք առասարակ համաձայնում, հա, նկարանվել, ոչ բոլոր նախագծերի ունեք բավականին այսպես խիստ նախապատվություններ, խնդրեի պատմեիք այստեղ, հա, ոնց տեղի ունեցավ, ինչպես համաձայնվեցիք, ծանոթացաք դերին։ Ամենակարևորը սցենարն է, երբ տեսնում եմ, որ այն պրոֆեսիոնալ է գրված, երբ տեսնում եմ, որ ասելիք ունի եւ շատ այսօրվա է, համաձայնում եմ։ Ես սցենարը շատ-շատ եմ սիրել, չէի գտնում, որ ես կերպարին համապատասխան եմ, բայց քանի որ ռեժիսորը գտնում էր, իսկ ռեժիսորին միանշանակ վստահում էի, եւ իրականում սա իմ առաջին փորձառություններ լիամետրաժ ֆիլմում, եւ նույնիսկ մտածում եմ, եթե չընտրի, ուրեմն մի մեծ միսիայից, մի մեծ դժվարությունից կազատվեմ, որովհետեւ այդ ժամանակ էլ իմ փոքրիկ Եվան էր ծնվել, հենց նոր էր ծնվել երեխաս, եւ ես Եվայի դերս այսինքն խորհուրդ կար, այսինքն խորհուրդ կար։ Եվ իրականում փաստորեն 2 ամսվա ընթացքում ես ամեն օր նկարահանման եմ եղել, եւ երբ ավարտվել էր, իսկապես այնպիսի դատարկություն էր հոգում, եւ անհամբեր եմ սպասել վաղվա պրեմիերային, սեպտեմբերի 23-ից է սկսվում, իսկ վաղը ես այս գիշեր հակառակի պես թրջում եմ Եգիպտոս պատերական փառատոնի 2 տարի սպասելուց հետո։ Լավ, կարծում եմ դեր առիթ կունենաք։ Ինչը այ պրեմիերայի մասին նշեցիք, վաղն է պրեմիերան, հրավիրատոմսեր են միան լինելու, թե ելու է նաև բաց ցուցադրություն, թե այնուհետև պրեմիերայից հետո վաճառվելու են տոմսեր, այսինքն ինչ հնարություններ ունի, այո, դիտել ֆիլմը հանրությունը։ Այսքան որ ես եմ, որովհետև ես նոր 3 երեկոյան եմ Երևան հասել, ես քանի օրը կինոկենտրոնի աշխատակազմը եւ ղեկավարությունը ոգի բալի ամբողջ իրենց էներգիայով ներառված են բարեհաջող պրեմիերա կազմակերպելու։ Վաղը 3 ֆիլմի պրեմիերան հրավիրատոմսերով բոլոր տեղերը, իսկ 24-ից արդեն կինոթատրոններում ֆիլմը կցուցադրվի, փոստարկում արդեն քաշերում արդեն կվաճառվի տոմսեր, եւ մարդիկ հանդիսատես կարող է տոմսեր գնելով դիտի։ Ինչ հանդիսատես է ակնկալում, որտեղ սովորաբար գաղտնիք չէ, որ շատ ժամանակ հանդիսատեսը գալիս է այն ֆիլմերի, որտեղ կարող է զվարճանալ, ծիծաղել, ինչ որ ակնկալում եք, որ նեղություն իհարկե միգուցե անհամեստ է հարցը, բայց այնուամենայնիվ ակնկալում եք, որ հանդիսատեսները լի կլինեն, հա, դալիճում, թե ենթադրում եք, որ այնուամենայնիվ ինչ որ հասկանում եմ։ Ինչո՞ւ է ձեր կարծիքը կրկնակի հետաքրքիր է, որտեղ դուք Հայաստանում մշտապես դեռևս հյուրի կարգավիճակով եք, հա, որքանով ես եմ հասկանում, թե արդեն մշտապես բնակվում եք։ Չէ, չեմ բնակվում, քանի որ 2 երկրում եմ բնակվում, Հայաստանում եւ Իրանում, երթևեկի մեջ եմ, բայց ճիշտ եք ասում, կինոն միշտ ասում են, որ ճիշտ ծմերու կա, մինչև չկտրես չես իմանում ինչ կպատահի, հանդիսատեսի համար այդպես է, բայց ես սպասում եմ, որ հայ հանդիսատեսին հետաքրքրի, որովհետև հայ հանդիսատեսի տածում եմ, որ կա բարձր եւ լուրջ, ոչ թե ասում եմ ֆիլմը շատ լավ ֆիլմ է, այլ կինոյին լուրջ վերաբերմունքը, տածում եմ, որ հայ հանդիսատեսի մոտ կա այդ հետաքրքրությունը, եւ հույսով եմ, որ ֆիլմը ունենա այդ պարամետրները, այդ չափանիշները, որ հայ հանդիսատեսին կհետաքրքրի։ Ես ուզում եմ, որ կոչ անեմ ու խնդրեմ հայ հանդիսատեսը, գա կինոսրահ,
կա տոմսարքից տոմսկնի։ Գիտեք, ազգային կինոն պետական ներդրումով կամ բարերարների ներդրումով ֆիլմերով կամ կոմերցիոն ֆիլմեր, որը այդքան էլ գուցե մեր ազգային կինոյին ստեղծելու ուղղությամբ չի աշխատում, չի ստեղծվի, ազգային կինոն կստեղծվի տոմսարքը յուրաքանչյուր քաղաքացու կողմից։ Ես այդ դիովին համաձայն եմ, այո, ես նույնպես միանում եմ ձեր կոչին, անպայման գնացեք եւ դիտեք այս ֆիլմը, եւ շատ ճիշտ է ասում մեր հյուրը, վճարել է պետք ամեն ինչի համար, հատկապես այն ամեն ինչի, ինչը կարող է ձեզ համար լինի հետաքրքիր, ուսուցողական եւ շատ ու շատ հարցեր ձեզ մեծ առաջացնի, որոնց պատասխանը կյանքի ընթացքում պետք է գտնենք։ Եվ ազգային կինոյին խրախնի դու հավանասեմ Իրանից օրինակ։ Մենք ցավոք սրտի մեզ հուշում են, որ եթերից արդեն դուրս ենք եկել, քանի որ եթեր շնորհակալություն, որ եկաք, պարզապես չհասցրեցինք ամբողջամ բացել բոլոր հարցերը, բայց կարծում եմ սա վերջին առիթ է, չի որ մենք հանդիպում ենք, դերևս արդեն կլնի։ Շատ շնորհակալություն ձեզ, նույնպես կհանդիպենք երկու շաբաթ։ Մնացեք սիրով, ցտեսություն։ Հաջողություն։